Չէ, հնարավոր չի, մեր կարմիրները ձեր բան չեն անի, մեր կարմիրները կենդանիները դե ձեր չեն վերաբերում։ Դե դեպքում ձեզ էին ծաղրում, եթե ավանակին բերում։ Ցավը տանեմ, մնձիխ էին ծաղրում։ Չգիտեմ, ապարանցին։ Ինչ է, այդ ծերը ինչ ունի, նշանակով պետք է շարունակվեն, դուք ուզում եք, որ այդ կենդանական աշխարհը։ Բայց մեր կարմիր գլխարկներով պարապ չեն մնա ծաղը տան։ Այդ ծերն ինչ եղան, այդ ծերը։ Ինչ իմանա, մնձիխ է քարծնում։ Պարոն Ալեքսանդր, ես ապրում եմ, թե մորթեցին խորովակ։ Հա ջան, ես Դուբայում եմ։ Ինչ է։ Հայաստանում եմ։ Ընդհանուր առմամբ չեք ապա։ Սամվել Կարապետյանի, Գագեգ Ծառուկյանի, հա ինչպես նշված էր մամուլում։ Սամվել Կարապետյանը, հա։ Ու նաև Գագեգ Ծառուկյանը էր նշված։ Գագեգ Ծառուկյանը մի քիչ ուշ եկավ։ Չեք ապսեսում այն ամենայնի, որ պատմամշակութային արժեքը ոչինչ չի ծավալ։ Ցավը տանեմ, պատմամշակութային արժեքը մենք փրկեցինք կրիստերից Սիբիլանոցից։ Պատմամշակութային շարժանը տեղում կա։ Բայց անտեսեցիք քաղաքապետարանի մշակույթի նախարարության որոշումը, նրանք են ամեն դեպքում այդպես ասում, որ ձեզ նախագծով նման դիազորություն աշտրված չի։ Եթե գնացեք սեփական ատիրոջ ցածր։ Դուք ավելի ուժեղ եք քան պետությունը, պարոն Ալեքսանդր։ Պարոն Ալեքսանդր։